Խորտնյա Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երկինք ես Սուրբ Եղիցի անուն քո, եկես սե արքայություն քո, Եղիցին կամք քո, որպես երկինս եւ երկրի, ըսած մեր հանապազորդ տուր մեզ այսօր եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց պարտապանած, եւ մի տան իրս մեզի փորձություն, այլ փրկյաս մեզի չարե, զի քո արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն։ Տեր, եթե շրթունս իմ բանաս, բերան իմ երգես ձեզ օրհնությունս քո։ Օրհնյալ է Աստված։ Տեր, եթե շրթունս իմ բանաս, բերան իմ երգես ձեզ օրհնությունս քո։ Օրհնյալ է Աստված։ Օրհնյալ համագո եւ միասնական անբաժանելի Սուրբ Երրորդությունն, Հայր եւ Որդի եւ Հոգիս Սուրբ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Տեր, ի բազում երեներիցքիմ եւ բազում քարյանի վերա իմ, բազում կասեն սանձնեի մեջ, թե չիք փրկություն սորա առաստվածյուր, այլ դու Տեր օգնականի մեզ բարքիմ եւ բարձացուցիչ գլխոյի մոտ, ձայնիվ իմով ես արտեր կարդացի եւ լվավ ինձի լեռնե սրբոյուր մե, ես ննջեցի եւ իքու եղե զարդյա եւ տեն ընդունելի իմ է, ոչ երկյաց եսի բյուրավոր զորաց մոցավ իք շրջանակի պատյալ պաշարյալ պահեսիս։ Սրբո խաչին մեծ եւ կարող զորություն օգնություն անձանց մերոցի տյարնե խնդրես ծուք։ Եվ եվս միաբանվաս ընճշմարիտ եւ սուրբ հավատույս մերոս Տեր աղաչես ծուք։ Սանցինս մեր եվս մի միանս տյարն Աստծո ամենակալին հանցնար Աստծուք։ Բողոր միած մեզ, Տեր Աստված մերս մեծի ողորմությանքում, ասաստուք ամենեքյան միաբանությամ։ Սկեն գուանանք Տեր Աստված մեր, որ շնորհեցեր մեզ հանգիստ քնող խաղաղությամբ եւ զարթության ժամանեցուցերս մեզ կանխել հետկրպագություն, ահավոր եւ փառավորյալ անվանդքում սրբով։ Տուր մեզ Տեր աղաչեմ խսքես, զմնացված գիշերիս խաղաղությամբ անցուցանել եւ ամենայն ժամանակ սկենած պանդխտության մերո երկյուղի վտքո ամրացո եւ պահյա, որպես զգուշությամբ եւ անարատ վարու կրոնավորյալ քայս համաշխարհիս ժամանեցուք հանգույտ եւ ի խաղաղ նավահանգիստ հավիտենական իկյանսդ։ Շնորհող եւ մարդասիրությամբ տիարն մերո եւ քրչին Հիսուսի Քրիստոսի ընդորում քեզ հոր եւ հոգվույտ սրբով, այլե փառք իշխանություն եւ պատիվ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն, խաղաղություն ամենեցուք եւ Աստուծո երկիր պագեսուք, նայած Տեր բարերար, ողորմությամբ քով հերկրպագուս եւ ի փարաբանիչս անվանդքում սրբով, Տեր զորութեանց խաղացո զանցինս մեր համենայն սատանայական խռովութեանց եւ հաշխարական զբոսանած, ծրեշտակ խաղաղութեան քո առաքյար մեզ, որ եկյալ պայսես մեզ անխռովս ի տվե եւ ի գիշերի արթութեան եւ ի հանգստեան մերում, որպես ի բարեպաշտութեամբ եւ արժանավորապես քեզ տիառնը ծառայելով իկյանս Հիսուսիկ ժամանեցուք հավիտենական երկնի ծառայության քո, զոր պատրաստեցեր ի սկզբանե աշխարհի սրբոցքոց, եւ ընդնոս ինգ անալով փառավորեցուք ըս Հայր եւ Զորթի եւ Սուրբ Հոգիդ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Քրիստոս Աստված մեր, քո սուրբ եւ հրաշալի հարությանը շնորհիվ եւ բարեխոսության բորտնաբանյալ անարած ծնողի սրբով Աստվածածնին եւ միշտ կուսին, լուսավորյալ պայծառացոս հոգիս համորեն հավատացելոց, հուսովի քեզ ննջեցելոց եւ մանավանդայնոսիկ, որ քնթովանյալ սրբո տաճարիս են հանգուցյալ, եւ եւս խաղաղությանս Տեր աղաչեսուք ընկալկեցո եւ օրմյալ, խորհրդություն եւ փառքոր եւ որդվո եւ հոգուն սրբո, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Oh,
Փառք հրաշափառ հարության քո Տեր, զորթնյալ եւս փառավորյալ հրաշալի եւ հաղթող Սուրբս հարությունդ քո օրհնենք եւ փառավորենք մարդասեր Տեր, վասն սրբով ու աներատի մոր քո եւ կուսին, եւ վասն խաչի քո պատվականի ընկալ Տեր զաղաչանս մեր եւ կեցոս մեզ։ Ի խորոց սրտից խոսք ընդ Աստուծո, Աստված անսահման անբացատրելի, հարազատ ծնունդ միակ Աստուծո, արարիչ բոլոր արարածների Քրիստոս Թագավոր, լույս խավարի մեջ մտնած սրտերի մեզ հետ մարդ կատարյալ եւ առաքչիդ հետ իսկությամբ Աստված, որ մեր բնությամբ քոնն ես ծանուցում հրաշափես, օրհնյալ է Հայրդ երկնավոր եւ անճար, որ առաքեց քեզ երկնից եւ որին փառակից ես դու արարչությամբ, տարագիր գերուս փրկության համար նայնքան հոգած, որ մինչև անգամ քեզ մատնեց մարդկանց, իսկ դու որ կարող էիր առանց վշտի ավարտել խորուրդը տնորինության, հաջեցար մահվան բաժակը ըմպել մեղապարտիս հետ, անթերի մարդկությամբ եւ անպակաս աստվածությամբ, եւ Սուրբ Հոգին քո կենդանարար, ինչպես որ քո այնպես եւ իսկակից է հորդ, եւ էութիամբ համապատիվ ծնողիդ հետ եւ ծնվածիդ, մի երորդություն կատարյալ անբաժանելի եւ անանջատ երեք դեմքով, անսկիզբ եւ անժամանակ բացարձակ բարերար, համակ կենդանարար, ամբողջապես խաղաղարար, ստեղծիչ գոյությանց եւ հորինող ամենայնի, անկախտելիորեն եւ մի բնությամբ փառավորված, իսկ ստեղծողի խնամակալության չափն ու եղանակը ավելի վեր է, քան հրեշտակների եւ մարդկանց մտքի կշռության սահմանը, ու թե բյուր անգամ կրկնվի դարձյալ չափել չի լինի, զիբարձյալ տիրոջ եւ բարերարելն է անճարելի, մանավանդ որ նա մեկ օրհնված համագոյական երրորդությունից ուղարկեց մյուսին այս օրհնաբանված, որը եւ մեռավ ի հաճություն իր առաջի կամքին, մյուս երրորդ նահեղ երկուսի հավանությամբ բարեմաղթում է մեծաջան բաղձանքով, իսկ միևնույն բարի իրագործումների մեջ նրանց համամիտ միակամության ապացույցներն են հոգին կենթանի եւ բանը բանականի, պայծառությունը փառքի եւ կերպարանքն էությանը, փույտ ապրեցնելու, սթափ ողորմելու, օգնության ձեր կարկառելու եւ փրկելու պատրաստ, առատատրությամբ հորդ, շատությամբ զեղուն, անբավությամբ լի, աննվազությամբ փարթամ, երկայնամտությամբ ճոխ եւ անասությամբ բարձր, մի երրորդություն կատարյալ երազմյա, օրհնյալ հավիտյանս, ամեն։ Սրտի խորքից խոսք Աստուծո հետ։ Դու միայն Քրիստոս կարող ես փրկել բազմամեղ հոգիս, քո անդորությամբ եւ քո դյուրությամբ ամենահնար, ուստի եւ նայիր ինչ շրջապատող վտանգներին անզերծանելի, դու միայն քաղցրդ բոլորիդ հանդեպ, կենազեն խաչիդ հաղթական սրով, կտրատիր բոլոր ցանցերը վարմիս, որոնք ամենասուտ պաշարել են ինձ մահու գերյալիս, դուր հանգստություն սասանյալ ոտքին թյուր ընթացողիս, բուժիր հրատապ ջերմին տոչորում են մեղցկյալ սրտիս, մերժիր դիվային եւ չարահնար շշուկները քեզ պարտավորիս, հալածիր անհույս մթությունն հոգու չարին կենացիս, ծրիր ծխամաս թանձրությունները բռնավոր մեղքերիս, կորցրու ապական ցանկությունները զազիր կրքերիս, նորոքիր մեծի տանվան պաշտելի փառքի լուսեղեն պատկերնի հոգիս, զորացրու շնորհդ փայլը շողշողուն որպես շուկ դեմքիս, մտատեսության ընդունակություն տուր հողեղենիս, հարմար հորինմամբ վերահարդարիր, որ տեսնի քեզ պարս լուսազարդ մաքրությամբ զտելով մռայլ մեղավորիս, աստվածային կենդանի անեղծ երկնավոր լույսովը ծածկելով երեք պատկերներն անձիս, ծիդու ես միայն օրհնյալ հորդ հետ իգովես Սուրբ Հոգվույթ հավիտյանս հավիտենից, ամեն։ Ի խորոց սրտից խոսք ընդ Աստուծո, երջանիկ եւ փառավորյալ են սրբերի դասերը, որոնցից ոմանք դու ինձ ինչ գայթեցին թեև, բայց ավելի հաճախ հաստատվեցին, սասանեցին փոքրինչ, բայց վառված հոգու շողերով պայծառ մաքրությամբ դարձյալ լուսավորվեցին, մեկը ցույց է տալիս նրանց խառնվածքի տկարությունն հասարակաստեղծ, իսկ մյուսը բնության օրենքին հաղթող վարքն առաքինի հրեշտակային,
Ուստի եւ նրանք օրտնված են Քրիստոսի հոր ամեն իշխան եւ աստվածային բերանով։ Եվ ընտրյալներ են հրճակված, խնկված ու բարեբանված։ Պաշտված են իբրև անդամներ Քրիստոսի եւ իբրև Սուրբ Հոգու օթևաններ են պատրաստված։ Չունեն իրենց մեջ խավարի նշմարներ կամ հետքեր անգամ, այլ անկեղծություն են ամբողջովին եւ լուսավոր արդարություն։ Եվ որքան հնարավոր է Աստծո մարդուն Աստծուն նմանեցնել, պարզերես են նրանք եւ վարքով, բարձր եւ անխոնարելի, նրանց կյանքն զգաստ է եւ անստգյուտ, Աստված պաշտությունն ամուր, անհեղլի, ընթացքն արիական եւ անկասելի, ճշմարտությունը միատար եւ անցնդելի, դիմագրավությունը զորեղ եւ անհաղթելի, տեսողությունը պայծառ եւ անպաշտելի, իմաստասիրությունը երկնային եւ անկոխելի, պատկերը մաքուր եւ անավարտելի, Աստված ինքը վարդապետեց նրանց անունով եւ հիշատակությամբ աղաչել, եւ նրանցով իր հաճությունը գտնել խրովության մեջ, արարչիտ խոսքը ուսուցանեց, եւ քեզ փառք Հավիտյանս, ամեն։ Երկսորդնության եւ իձայն սաղմոսած անդադար փառավորեմ կս Հայր եւ Զորթի եւ Սուրբ Հոգիդ, այժմ եւ միշտ եւ Հավիտյանս Հավիտենից, օրհնյա Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն, Հայր մեր, որ երկինս ես Սուրբ Եղիցի անուն քո, եկեսե արքայություն քո, Եղիցին կամք քո, որպես երկինս եւ երկրի, ըսած մեր հանապազորդուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մեր օծ պարտապանած, եւ մի տան իրս մեզի փորձություն, այլ փրկյաս մեզի չարե, զի քո արքայություն եւ զորություն եւ փառք Հավիտյանս, ամեն, օրհնյա Եղիցի շնորհացել փողոքվում երթայք խաղաղությամբ, եւ Տերն մեր Հիսուս Քրիստոս Եղիցի ընդ մեզ ընդամենեսյանս, ամեն, Քրիստոս հարյավի մեռելոց, օրհնյա Եղիցի։